Մազային իրադարձություններն ամփոփել է Ֆորտունայում օրակ լրատվականը, մեր եթեմ լրատվության ժամը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Վանաձորում երթուղայինի տաքսիների վարորդները ցույցի են դուրս եկել, նրանք պահանջում են փոսային նորոգման աշխատանքներ, որոնց դանդաղ ընթացքը քաղաքապետարանը եւ ճանշինը պայմանավորում են եղանակով։ Վարորդներն էլ նշում են, որ ամեն օր ստիպված են լինում մեծ գումարներ ծախսել մեքենաները նորոգելու համար։ Քաղաքում երթևեկությունը կատվածահար է, գրեթե բոլոր ճանապարհները նույն վիճակում են։ Եթե հաջողվում է մեկ փոսը շրջանցել, երկրորդում մեքենան չվնասել նախուսափելի է։ Քաղաքապետանից ասում են, որ դժգոհություններն արդեն են և վաղվանից ավելի մեծ թափով կշարունակվեն փոսային աշխատանքները։ Գոհար Մովսյանն է պատմում։ Վանաձորում երթուղային տաքսիների վարորդները ցույցի են դուրս եկել բողոքի ակցիայի ընթացքում ներհամայնքային երթուղիները սպասարկող գազելների վարորդներին միացան նաև անհատ տաքսու վարորդները։ Նրանք դժգոհում են Վանաձորի անանցանելի դարձած ճանապարհներից պատճառը ոչ միայն ներհամայնքային շուրջ 200 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ճանապարհների անբարեկարգ վիճակն է, այլև մասնավորապես Դեմիրճյան փողոցում ընթացող փոսային նորոգման աշխատանքները։ Վանաձորում փոսային նորոգումներն սկսվել են 2 ամիս առաջ, մինչդեռ աշխատանքները վերջնական ավարտվել են միայն 2 կիլոմետր ճանապարհահատվածում։ Աշխատանքների դանդաղ ընթացքը քաղաքապետարանը և ճանշինը պայմանավորում են անբարենպաստ եղանակով։ Վարորդներն էլ նշում են, որ ամեն օր ստիպված են լինում մեծ գումարներ ծախսել մեքենաները նորոգելու համար։ Ցույցի դուրս եկած վարորդները փոսային նորոգումներին էլ համաձայն են, միայն թե աշխատանքներն ավարտվեն ոչ թե օգոստոսին, ինչպես սահմանվել է, այլ ավելի շուտ։ Հավաքվել ենք ճանապարհների համար, որ ճանապարհները սարքեն, մենք է կարենանք աշխատենք, բայց չենք կարող աշխատենք այդ մեքենաները ջարդը մենք չենք կարողանում քշենք։ Հաջորդ քայլը արդեն ճանապարհը, ընդհանուր ճանապարհը պետք է փակենք, ոչ մի տրանսպորտ չաշխատի։ Եթե չսարքին այս տարվա հարկը չենք վճարելու, չասա։ Ոչ մի մեքենա չի վճարել, ես մի քես 2% են ամբողջ քաղաքի մեքենաների, սա հեսա կհավաքենք, կազմակերպենք, սա ճանապարհները փակել գտանք, ինչա ճանապարհները սարքվի։ Շատ-շատ ենք վնասներ կրում։ Մենակ ես չեմ կրում, սա մեքենաներն է կրում, որը չի կրում։ Դեք ռադիատորից է ջարդել։ 33000 դրամ նորմալ վիճակ է ունի։ Ոչ մի փողոց աբսոլյուտի գոյություն չունի։ Պետքա դիմեին մեզ, ոչ ինձ են դիմել, քաղաքապետն էլ էստեղ չում են դիմել, ոչ մեկին։ Մենք տեղյակ չենք։ Հայքի հրապարակում բողոքի ակցիա իրականացնող վարորդները գրավոր քաղաքապետարանին չեն դիմել, բայց բանավոր պատասխան են ստացել, որ առաջիկա մի քանի օրերին նշված ճանապարհահատվածը կփոսալեցվի։ Վարորդները մոտ 1 ժամ տևած գործադուլից հետո շարունակել են գործունեությունը։ Եթե խնդիրը չլուծվի, ավելի կոշտ քայլեր կձեռնարկվեն, ասում են բողոքի ակցիայի մասնակիցները։ Գոհար Մովսիսյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Լուրում ասպետի պահանջով կարգելվի անսարքություններ ունեցող և հանրության համար վտանգ ներկայացնող վերելակների հետագա շահագործումը։ Մայիսի 30-ին Վանաձորի աղան 74 կոտորակ 1 հասցեում վերելակի անսարքության պատճառով գրանցված դժբախտ պատահարի արդիվ Լուրում ասպետ Արթուր Նալբանդյանն այսօր ասպետարանի պատասխանատու աշխատակիցների մասնակցությամբ շտաբ խորհրդակցություն է հրավիրել։ Մարզի ղեկավարի հանձնարարությամբ շրջաբերական գրությամբ կրկին անգամ խստիվ զգուշացվել է մարզի քաղաքային համայնքների ղեկավարներին հետևողական լինել համայնքների բարձրահարկերում շահագործվող վերելակների շահագործման տեղսկողությանը։ Նրա պահանջով շահագործող վերելակների կրկին տեղսկողություն վերելակների նկատմամբ կրկին տեղսկողություն կիրականացվի, արգելելով անսարքություններ ունեցող և հանրության համար վտանգ ներկայացնող վերելակների հետագա շահագործումը, անթույլատրելի համարելով երբևէ նման դեպքերի կրկնությունը։ Վերելակի վթարի հետևանքով վնասվածքներ ստացած երեխային տեղափոխել են մայրաքաղաք, նրա վիճակը գնահատվում է միջին ծանրությամբ։ Դեպքի վերջին մանրամասները ներկայացնում է իմ գործընկերը։ 3 արտակարգ դեպք է տեղի ունեցել Վանաձորում, շենքի վերելակի հորանը երեխա է ընկել, մինչև փրկարարների ժամանելը բնակիչներին հաջողվել է հորանից դուրս բերել 15-ամյա Լուսինե Զաքարյանին։ Նա բազմաթիվ վնասվածքներով տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն, հիվանդանոց ընդունման պահին դժոխի վիճակը գնահատվել է ծանր։ Բաժանմունքում ցույց է տվել առաջի օգնություն, որոշակի կայունացնող հակաշոկային միջամտություններ, որից հետո հիվանդի վիճակը հիմա միջին ծանրության կայուն։ Վնասված է աջից կոնքազրային հոդածախից սերունքը, կոտրվածքներ, կոտրված է քիթը, չի բացառված ողնաշարի վնասվածքը, որի համար անհրաժեշտ է համակարգչային տոնոմոգրաֆիան, և չնայած ռենտգեն նկարների վրա գլխի վնասվածք չկա, բայց անհրաժեշտ է նաև կանգուղեղի համակարգչային տոմոգրաֆիա։ Գիշերը Լուսինե Զաքարյանը տեղափոխվել է Արաբկիր բժշկական կենտրոն, դուժողին կհետազոտեն և կբուժեն մայրաքաղաքում։ Մայրաքաղաքում վիճակը կայուն է, բայց
Ինչ վիրահատության մասին է խոսքը։ Անկոտրվածքների մտքերը։ Դնի տասորվան ընթացքները, բայց կոնսետով չկա։ Պետված բերել է ասոստանած մապաժանումքով ստացվումա, բայց վիրահատությունը չէ։ Ամեն մտքի համար երկարությունը Պատահարի հետևանքով մյուս տուժողը 14-ամյա Վիկա Արզումանյանն էլ ձեռքն է վնասել։ Աղջիկը վախեցած է, ասում է, այլևս երբեք վերելակ չի նստի։ Շատ է ափսոսում, որ չնայած գործադրած ջանքերին ընկերուհուն փրկել չի կարողացել։ Մենք բարձրանում ենք 8-րդ հարկ, 4-րդ հարկում վերելակի դռները բացվեցին, դե մեզ թվաց եւի խափանվել է ինչ որ բան, դուրս եկանք, որպեսզի ոտքով հանգիստ բարձրանայինք շարից փորփրցանքից հեռու, վերելակի դռները փակվեցին, առաջի դռները։ Ընկերուհիս մնաց արանքում, իսկ ես վերելակով բարձրացավ, ես վերելակի մեջ էի։ Ձեռքս գցեցի, որ օգնեմ ընկերուհուս, բռնեմ, որպեսզի չընկնի, բայց ձեռքս մնաց վերելակի ու այդ հարկի պատի տակ ու տենց ընկերուհիս ընկավ։ Աղայան 74 կոտորակ 1 հասցեի շենքի վերելակը վերջին անգամ փորձաքննություն անցել է նախորդ տարվա դեկտեմբերին։ Թե ինչն է եղել պատահարի պատճառը, վերելակի անվտանգ շահագործման պատասխանատուն դժվարանում է պատասխանել։ Վերելակը ներկա պահին էլ շահագործման ենթակա է։ Ուղղակի մանրակրկիտ չեմ կարող ասել, թե ինչ է կատարվի, ոնց է այդ երեխան հորանի դռների արանքից ընկել ներքև։ Վերելակի ճոպանների եւ անսարքության խնդիր չկա, վստահեցնում են պատասխանատուները, իսկ դեպքի հանգամանքները կպարզի հետաքննությունը։ 5 աշխատանքային օրվա ընթացքում վերելակը կենթարկվի փորձաքննության։ Գոհար Մովսիսյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Թարգման այս հատվածում Վանաձորի քաղաքապետարանում տեղի ունեցած ավականու հերթական նիստի մասին, որը կրկին անցել է առանց ընդդիմադիր խմբակցությունների մասնակցության։ Օրակարգի առավել ուշագրավ հարցերն առանձնացրել է Հերմինե Յավերյանը։ Վանաձորի ավականու մայիսի 30-ի նիստի օրակարգում ներառված էր 20 հարց։ Օրակարգը հաստատելուց առաջ ավելացավ եւս մեկը։ Նիստին հերթական անգամ մասնակցում էին ավականու հանրապետական եւ դաշնակցական խմբակցությունների 15 ներկայացուցիչները։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը ողջունեց ավականու դաշնակցական անդամի Արևիկ Լոքյանի համադրումը։ Օրակարգային առաջին հարցով միաձայն կողմ քվեարկությամբ հաստատվեց Երևանի եւ Գյումրիի օրինակով համանքի ավականու մշտական գործող հանձնաժողովների անվանումները, ֆինանսավարկային եւ տնտեսական հարցերի, մշակույթի, կրթության, սպորտի եւ սոցիալական հարցերի եւ իրավական հարցերի մշտական հանձնաժողովներ։ Անվանումները որոշեցին, իսկ կազմը կձևավորվի ավելի ուշ։ Առաջարկ եղավ հետագայում հանձնաժողովների թիվը ընդլայնել, ընդգրկելով մյուս ոլորտները եւս։ Երկրորդ հարցով որոշվեց հավասարակշռել 2016 թվականի պարտքերի եւ տարեսկզբի ազատ մնացորդի ցուցանիշները՝ բյուջեի եկամտային մասում կատարելով 9,344,147 դրամի պակասեցում եւ 1,088,109 դրամի ավելացում։ Իսկ ծախսային մասում տեղի է ունեցել 36,166,874 դրամի պակասեցում եւ 27,811,700 դրամի ավելացում։ Հաջորդ հարցով որոշվեց աչքի ընկնող մարզիկներին որպես նպաստ տրամադրվող 5,652,000 դրամը միջնորդավորված փոխանցելու գաշկշուկներից խուսափելու և թափանցիկություն ապահովելու համար մարզիկներին փոխանցելու հարցը։ Ներկայացվեցին եւ հաստատվեցին նաեւ քաղաքապետերի դաշնագիր Արևելք ծրագրի փորձագիտական խմբի աջակցությամբ Վանաձորի համայնքապետարանի կողմից մշակված Կայուն էներգետիկ զարգացման գործողությունների ծրագիրն ու Վանաձոր քաղաքի շրջակա միջավայրի պահպանության գործողությունների ծրագիրը։ Դոնորներին ներկայացվել է էներգախնայողության եւ արտանետումների կրճատման, ինչպես նաեւ քաղաքի փողոցային լուսավորության ընդլայնման 2 ծրագիր։ Հաստատվելու դեպքում համայնքապետարանը դրանց իրականացման համար կստանա 1,000,000 դրամ։ Գործողությունները նախատեսվում նաև կոշտ կենցաղային աղբի վերամշակման, կանաչ գոտիների ստեղծման, ապօրինի անտառահատումների և մակերևութային ջրերի աղտոտվածության դեմ պայքարի ուղղությամբ։ 2018 թվականին պետական բյուջեից հայտավորվելու նպատակով ավականու նիստի ներկայացվեց Վանաձորի գործարանային թիվ 1 կամրջի նորոգման ծախսային ծրագիրը 39.6 միլիոն դրամ նախահաշվային արժեքով, 46.7 մետր երկարությամբ և 10 մետր լայնությամբ քառաթռիչք կամուրջն ունի ռազմավարական նշանակություն, սակայն նրանով հետիոտների, տրանսպորտային միջոցների երթևեկությունն ու բեռնափոխադրումը ներկայումս վտանգավոր են։ Նիստին ներկայացվեց նաև Վանաձորի 4 տնակային մանկապարտեզներից մեկի 8-րդ նախադպրոցական ուսումնական հաստատության շենքի կառուցման 411,250,000 դրամ արժողությամբ ծրագիրը։ Ներկայումս նույնն ունի 150 սան, իսկ շենքի կառուցումից հետո նրան սիվը հնարավոր կլինի ավելացնել։ Հաջորդը Վանաձորի ծառամարտի մասնագիտացված մարզադպրոցի շենքի վերակառուցման ծրագիրն էր, այն վերջին տարիներին որոշ փոփոխությունների է ենթարկվել և ներկայումս կազմում է
53.114.200 դրամ։ Ծրագիրն ընդգրկված է համայնքի 2017-21 թվականների հնգամյա զարգացման ծրագրում։ Օրակարգային հերթական հարցով քննարկվեց ճարտարապետների միության գրությունը Վանաձորի Հալաբյան կամրջի տակ Սանկտ Պետերբուրգի փողոցի հետ հատման վայրից Տանձուտ Եդի Ձախափին զուգահեռ մինչև Նորվա հրապարակ անցնող Առապնյա փողոցը ճարտարապետ Ռաֆիկ Բոշյանի անվան անվանափոխելու առաջարկը։ Այնտեղ բարեկարգման աշխատանքներ կիրականացնի և անվանատախտակ կտեղադրի անվանի ճարտարապետի որդին։ Զեկուցողը նաև ներկայացրեց համայնքի սեփականություն հանդիսացող հողամասերի աճուրդային վաճառքի նվազագույն մեկնարկային գների նախագիծը։ Ավականու կողմից քննարկվեցին և հաստատվեցին համայնքի ղեկավարի, որոշ ՍՊ-ների և երեխաների հատուկ ստեղծագործական կենտրոն ՊՕԱԿ-ի հետ կնքված բարձակալության պայմանագրերի երկարաձգման դիմումները։ Օրակարգային վերջին հարցով քննարկվեց օրյան բարեգործական հասարակական կազմակերպությանը գույքը հարկի գծով արտոնություններ տրամադրելու մասին հարցը։ Կազմակերպությունը դիմել էր 2017 թվականին 233.162 դրամ հարկային պարտավորությունից ազատելու խնդրանքով։ Ծավալուն քննարկումներից հետո ավականին 13 կողմ 2 ձեռնպահ ձայներով հաստատեց որոշումը։ Իգիտություն ընդունվեց նաև համայնքի ղեկավարներ հանուն տնտեսական զարգացման նախաձեռնությանն ընդհամակցելու Մամիկոն Ասլանյանի հայտն ու պայմանները։ Որոշվեց ավականու հերթական նիստը գումարել հունիսի 21-ին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այլ թեմաներ մայիսյան տոների և հիշատակի օրերի նվիրված համերգ է տեղի ունեցել, այն ներկայացրել է Վանաձորի կամերային երգչախումբը, Վաչե Մատինյանն է պատմում։ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու միջոցառումների դահլիճում կայացավ Վանաձորի կամերային երգչախմբի համերգը նվիրված մայիսյան տոներին և հիշատակի օրերին։ Միջոցառումը սկսվեց կոմիտասյան հնչյուններով, որից հետո անդրադառնալով ամսվա հիշարժան և կարևորագույն օրերին հնչեցին դրանց նվիրված երգեր։ Առհասարակ, եթե մենք պատմություն չունենանք, ուրեմն մենք ազգ չենք։ Մենք պետք է մեր պատմությունով սխալները մեր ուղենք, եթե ունեցել ենք։ Պատմությունը շատ կարևոր է, որ իմանանք որտեղից ենք, հիմա ով ենք և ուր պետք է գնանք։ Միջոցառման գլխավոր նպատակը պահպանել հայազգային, ինչպես նաև երկարվեստի միջոցով ներկայացնել դարերի պատմություն ունեցող անգոտրուն մի ժողովրդի հայերի պատմությունը։ Երաշտությունով միշտ պատմություն է գրվել տարբեր ժամանակներում, երաշտությունով իրադարձություններ, օրինակ Վարդանանց պատմությունը կամ հիշատակը պահելու համար լրեց նագրվել, իմ հայրենյացուքի Վարդան նագրվել, դրանից հետո ուրիշ կոնկրետ Սարդարապատի մասին, որ գրվել է, պատմությունը երկերով է հիշում։ Երկրապահի օր հաղթանակների երատոն, հերոսամարտեր, առաջին հանրապետության և այլ տոների շարքում չմոռացվել նաև ֆրանսիահար շանսոնյե Շարլ Ազնավուրի ծննդյան օրը։ Հնչեցին երգչի երգերը, որոնք դեռ 90-ականներին Վանաձորի կամերային երգչախմբի կողմից առաջին անգամ ձևափոխվեցին երգչախմբային կատարման համար։ Հնչեցին Ղարակի Լիսայի հերոսամարտին նվիրված երգեր, հերոսամարտ, որը ոչ միայն մեր քաղաքի, այլ նաև հայ ժողովրդի պատմության ամենանշանակալի օրերից մեկն է։ Վաչե Մատինյան, Հարություն Գյոզելյան, Մոլորակ։ Այսօր ծխելու դեմ պայքարի միջազգային օրն է, օրվա խորհուրդ ու նշանակությունն առաջարկվող տասանյութում։ Աշխարհում տարեկան 6 միլիոն մարդ մահանում է ծխելու պատճառով, 600 հազարն էլ պասիվ ծխելու։ Թոքերի ուռուցքից մահացության դեպքերի 90%-ը պայմանավորված է հենց ծխով։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով Հայաստանը ծխախոտ օգտագործողների թվով 11-րդ տեղն է զբաղեցնում աշխարհում։ Իսկ որոշ ամերիկյան ուսումնասիրությունների արդյունքներով ծխող բնակության քանակով 4-րդ հորիզոնականում է։ Մայիսի 31-ը ծխախոտի դեմ պայքարի համաշխարհային օրն է։ Անկախ այդ օրվանից մաս կենտրոնի փողոցներում գլանակով շատ մարդկանց կարելի է հանդիպել։ Չեք որոշել թողնել երբևէ։ Որոշել եմ, բայց չի ստացվում։ Գիտեք, որ վտանգավոր է։ Գիտեմ։ Ինչ գիտեք, օրինակ։ Գիտեմ, որ թոքերին ազդեմ, ընդհանրապես առողջության ազդեմ, բայց դժվար է մի քիչ թարգելն էլի։ Եթե հնարելի կթարգեմ անպայման, բայց մի անգամ թարգել էի մի քանի տարի, նորից ծխեցի,
ու շատ վատ է։ Գիտեք, որ թողնելուց 20 րոպե հետո մաթո արյունը սկսում է նորմալ կարգավորվել եւ արյան ճնշումը։ Գիտեմ, ամեն ինչ գիտեմ, բայց չի ստացվում, շատ դժվար է թարգելը։ Գուցե հենց այսօրվանից փորձեք թողնել։ Չեմ կարող ասեմ հաստատ։ Տրցելա։ Գուցե հենց այն լավագույն օրն է թողնելու համար։ Կարող է, հնարավոր է, ինչի՞ չէ։ Բան չունեմ ասելու, շատ վատ բանա խորդ կտայի, ոչ մեկը չտխեր, բայց ուղղակի վատ սովորություն է, էլի ստացվել է ու չգիտեմ ինչի չեմ կարամ առայժմ, բայց ուզում եմ անպայման թարգիմ։ Ցավոք հաճախ։ Եթե փորձել եք թողնել։ Ամեն օր։ Բայց չի ստացվում։ Ծխելու վնասակար ազդեցության մասին տվյակ եք, գուցե իմանալը օգնի, որ թողնեք։ Չգիտենք, շատ լավ գիտենք։ Ցանկությունը կա, բայց երևի ժամանակը չի։ Այսօր ծխելու դեմ պայքարի միջազգային օրն է։ Ոնց հիմա չծխենք։ Վաղուց եք ծխում։ Հա։ Քանի տարի։ 60 տարի։ Իսկ գիտեք ծխելու վտանգավոր երևույթների մասին։ Ծխելը վտանգավոր է։ Գիտեք, որ ամեն մեկ 10 վայրկյանում մեկ մարդ է մահանում ծխելուց, չեք վախենում։ Ես 69 տարեկան եմ, որ ցավ եմ տե, ոչ եմ մահացել։ Հարազատ մտերի մարդկանց մոտ էլ եք ծխում, որտեղ նրանց մոտ ինսուլտի հավանականությունը մեծ է։ Իրանց մոտ չէ, դրսում կամ բալկոնչիկում կամ դռանը։ Եթե չեք մտածել թողնել ծխելը։ Չէ։ Ինչի՞։ Սորություն ա դարձել։ Սա թերևս եւս մի առիթ է մարդկանց հիշեցնելու ծխախոտի վնասակար հատկությունների ու դրանց պատճառով առաջացող այն հիվանդությունների մասին, որոնց պատճառով տարեկան մահանում են միլիոնավոր մարդիկ։ Ծխախոտի հասանելիության աստիճանը բարձելու համար մենք կատարեցինք հարցում։ Հանդիպած լորեթիները խոստովանում են, փորձել են թողնել, բայց մի տեսակ չի ստացվել։ Ուշադրն էլ դատարկ ծխախոտը նոր տուփով են փոխարինել։ Մարդկությունը սկսել է ծխել շուրջ 400 տարի առաջ, պատմության մեջ առաջին անգամ ծխել սկսել է Ֆրանսիայի թագուհին որպես գլխացավի դեղ։ Հետագայում ծխախոտը դեղատներից տարածվել է ու դարձել հասարակության առօրյայի բաղկացուցիչ տարերից մեկը։ Քիչ չեն նաև այն պատասխանները, որ մարդիկ շատ վաղուց են ծխել, համոզված են, դա այնքան էլ վնաս չէ։ Մի կողմից էլ գիտեմ, որ միլիոնավոր քիմիական տարեր կան մեկ գլանակում, որից քաղցկեղացինները 50,000-ն են անցնում։ Բայց պատասխանների շարքում մնում է նաև այն, որ ծխում են, ինչպես իրենք են ասում, դեռ ծնված օրվանից։ Ծնված օրվանից։ Քանի տարեկան եք, քանի տարի որ ծխում եք։ Միա 18 տարեկանից էլի։ Երբևէ չեք փորձել թողնել ծխելը։ Ուզում ենք թողնենք, բայց ինքը մեզ անդադ ուզում ասում այս ծխելը։ Չեն կարում թարգել։ Գիտեք, որ պասիվ ծխողների մոտ ավելի մեծ է ինսուլտի հավանականությունը։ Մարդկանց մոտ հարազատների ընտանիքում ծխում եք։ Հա։ Չեք վախենում։ Չի ասենք ինչի՞ չէ։ Սովորական երևույթ է, էլ։ Ինչ գիտեք, գլանակի մեջ ինչ նյութեր կան։ Ես հագեցնում եմ ինչ-որ բան հանգստացնում։ Գիտեք, որ 50,000 քիմիական նյութ կա, որոնք նաև քաղցկեղացին են։ Ահա, հնարավոր, հավատում։ Բայց գիտենք, որ վնասա, բայց օգտագործում ենք, էլի ես։ Չեն կարողանում թարգենք։ Դա ի՞նչ անենք, ասա, դրա դեմի ոնց կարելի է պայքարել։ Թոքերի քաղցկեղի մասին գիտեք։ Գիտեք, որ 98%-ով հենց ծխելն է նպաստում։ Ահա, այդ բանով հա գիտենք, բայց ի՞նչ անենք ծխում։ Ո՞վ ամեջ քանի գլանակ եք ծխում։ Օրը մայր քո պաշա գիշերն էլ եմ ծխում, ցերեկն էլ նայած։ Զարդն ենք պապիրոս ենք վառում։ Տենց էլ։ Սովորությունը թե կապվածություն թե ինչ։ Կապվածություն է, էլ։ Հա, ճիշտ ասած ծխում եմ, շատ եմ չարչարվել, որ թողնեմ, բայց չի ստացվում։ Բայց շատ քիչ եմ ծխում, էլի, հա։ Ավամ այդ քանի գլանակ, եթե կախնիցեմ։ Մոտապես մի 10 գլանակ։ Գիտեք ծխելու վնասակար գործոն։ Հա, դե դարը սիգարետը հետևիներ գրած է, չէ՞։ Հա։ Գիտեք, որ քաղցկեղի, թոքերի քաղցկեղի առաջացման ինը։ Բայց այդ տիպի բաներ ասելով ինձ թվում է մարդկանց կարող է բնուշկայի մեջ էլ գցեք։ Եվ իրոք, եթե ոչ բան չեղնի, բնուշկայի չի վանդանան մարդիկ։ Դա մի քիչ ճիշտ չէ, էլ է մոտեցումը երևի։ Բայց բոլոր դեպքում ծխելը վնաս է։ Շատ լավ կլի, որ թե ես լրիվ ազատեմ,
թե բոլոր մարդիկ էլ։ Ընդհանրապես որ դա չլի, որ դրա կախումը չլեր, ընդհանրապես ավելի լավ կլեր, չէ՞։ Ծխախոտի ծխի պարունակած 90-ից ավելի բաղադրիչներից եւ ոչ մեկը օգտակար չէ առողջությանը։ Մասնագետները կանխատեսում են, որ այս տարի ծխախոտի պատճառած մահերի թիվը կհասնի 5 միլիոնի, իսկ արդեն 2030-ին 8 միլիոնի։ Մինչև 2020 թվականը ծխելու հետ առնչվող 10 մահերից 7-ը լինելու են ցածր եւ միջին եկամուտներ ունեցող երկրներում։ Հարց է ցակում, արժե արդյոք քիչ կամ մի կերպ բավականացնող միջոցներից միջոց հատկացնել նաեւ կյանքը թունավորելու համար։ Իսկ միգուցե ժամանակն է նաեւ մտածել հենց այսօրվանից ծխախոտի տուփը դեն նետելու մասին։ Ծխիլը ի՞նչ օգուտա է զավար ծխը։ Թողի ագի այդ խորտա եզատիշ կա, որ նա հասկա թողի։ Դա չի գլխիլը, որ ծխիլը վնասա։ Առողջություն ձեզ։ Անահիտ Կարապետյան, Մարիամ Գալոյան, Մոլորակ։ Եղանակային բոլոր անակնկալների մասին տեղականալու ժամանակն է այս ամենն ամփոփում Էռնա Անտոնյանը, կարճատև դաթարից հետո հետևեք նաև եղանակային կանխատեսումներին, իսկ մեր լազամբյուղ մեզքանով սպառված եմ, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Հևադեն ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում հունիսի 1-ից 3-ը շրջանների զգալի մասում, 4-ից 5-ը հիմնականում հյուսիսային շրջաններում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև ու ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 25 մետր վարկյան արագությամբ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի։ Օդի ջերմաստիճանը 1-ից 2-ը կնվազի 2-ից 3 աստիճանով, 4-ից 5-ը նույնքանով կբարձրանա։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 7 ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն, սպասվում է օդի ջերմաստիճանի նվազում գրեթե 4 աստիճանով։ Հալավերդիում գիշերը կանխատեսվում է 13 աստիճան տաքություն, սնդիկի սյունն առավոտյան ժամանին կգրանցի 19 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն, սպասվում է անձրև ու ամպրոպ։ Ստեփանավարում գիշերը կդիտվի 12 ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն, տեղումներն հնարավոր միայն օրվա երկրորդ կեսին։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 13 աստիճան տաքություն, սնդիկի Սյուն առավոտյան ժամերին կգրանցի 20 աստիճան տաք, Վանաձորում ևս տեղումներ են կանխատեսվում։ Երևանում հունիսի 1-ից 3-ի երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև ու ամպրոպ, 4-ից 5-ի երեկոյան ժամերին սպասվում է ամպրոպ, առանձին հատվածներում կա կարճատև անձրևի հավանականություն։ Ամպրոպի ժամանակ համուշ գնացում է կանխատեսվում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Գիշերն այստեղ կդիտվի 16 ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։